Կանանց իրավունքների պաշտպանության ոլորտում հաջողության հասած կանանց մասնակցությամբ ոգեշնչող ելույթներ են տնտեսության նորարարության մասին, նաև գենդերային հավասարությունն այսօր հանուն կայուն ապագայի խորագրով պանելային քննարկում, վարպետության դասը ու աշխատանքների ցուցադրություն։ Այս ամենը Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում է կանանց իրավունքների միջազգային օրը։ Միջոցառումը անցկացվում Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության, Եվրոպական միության ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի, հայաստանյան գրասենյակի, Վիննետ Հայաստան կանանց ռեսուրս կենտրոնների ցանցի, Սև Հարթակի ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի և Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի հետ համատեղ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ներկայացուցիչի խոսքով առանձնացրած 5 հիմնական գերակայություն ունեն։ Ու գերակայություններից մեկն էլ հենց այսօրվա բոլոր խնդիրներին համահունչ ու բոլորիս առջև ծառացած խնդիրները լուծելու մի գերակայություն է, որը կոչված է կանանց տնտեսական հզորացման, կանանց հավասար միջոցների բաշխման և գենդերազգային բյուջետավորմանը ապահովելու։ Այդ հավասար միջոցների բաշխվածության էլ պայքարում ենք մեր ամենօրյա աշխատանքով, փորձում այս արագ զարգացող աշխարհում այնպես միջամտել գոնե իրերի դասավորությանը, որպեսզի բոլոր կանայք և աղջիկները օրինակ ունենան հավասար հնարավորություն վարձատրության դաշտում, ունենան հավասար հնարավորություն որոշումների կայացման ոլորտում, լինեն սոցիալապես, տնտեսապես կայուն ու ինքնաբավ։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի երիտասարդ կանանց ու աղջիկների մասնակցությամբ կանանց ռեսուրս կենտրոնների շահառուների կողմից կազմակերպվել էր ռոբոտաշինության դաս։ Կանանց ռեսուրս կենտրոնները Հայաստանում 9 են, բաշխված 5 մարզերում։ Նպատակը կանանց ներուժը սոցիալ-տնտեսական ու քաղաքական ոլորտներում բարձրացնելու մեջ է։ Եվ աշխատում ենք կանանց տարբեր խմբերի հետ, այն կանանց հետ, ովքեր փորձում են կարիերա անել, ուզում են իրենց աշխատաշուկայում ավելի մրցունակ լինել և մասնակցել որոշումների կայացման մակարդակում, կանանց տալիս են գիտելիք, փորձառություն, կապեր ենք ստեղծում նրանց համար և այս ձևով փորձում ենք կանանց խնդիրները բերել որոշումների կայացման մակարդակ։ Վիննետ Հայաստանը աշխատում է նաև համայնքներում դժվարի միջակում հայտնված կանանց հետ, այն կանանց, ովքեր որ ենթարկվել են բռնության, ովքեր գտնում են սոցիալապես անապահով վիճակում, հաշմանդամություն ունեցող կանանց հետ և իհարկե տեղահանված ընտանիքների կանանց հետ։ Կանանց համար փորձում ենք աշխատանքի հնարավորություններ ստեղծել, իրենց որակավորումը բարձրացնել, մասնագիտություններ սովորացնել և աշխատաշուկա ուղղորդել։ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի տվյալներով կանանց խնդիրները շատ են սկսած ծերով պայմանավորված ծնունդներից։ Երբ որ տեսնում են, որ պտուղը աղջիկ է, հավոք սրտի, կան ծնողներ, որ դեռ ազատվում են երեխայից միայն այն պատճառով, որ պտուղը աղջիկ է, այսինքն դեռ չծնված, մենք կտրականություն ենք դնում մեր տղաների աղջիկների մեջ, փորձում ենք տղաներին նախընտրություն տալ և մեր աղջիկներին թերագնահատել։ Կան մի շարք ընկալումներ, պատկերացումներ, որ խանգարում են կանանց իրենց պոտենցիալը ներուժը ամբողջովին օգտագործել։ Կանայք հիմնականում ենթարկվում են ընտանեկան բռնությունների և այլ խտրականությունների տարբեր ոլորտներում, կանանց մասնակցությունը տարբեր ոլորտներում, օրինակ քաղաքականության մեջ, տնտեսության մեջ, անվտանգային հարցերի մեջ դեռ շատ սահմանափակ է, բայց Հայաստանը լինելով փոքր երկիր, ունենալով նվազող բնակչություն, պետք է յուրաքանչյուր մարդու ներուժը օգտագործի և հետևաբար շատ կարևոր է, որ լսենք աղջիկներին ու կանանց, նրանց գնահատենք, արժևորենք ըստ անժանվույն, կրթություն տանք և հետո հնարավորություն տանք, որ իրենք մեր հասարակության տարբեր բնագավառներում իրենց ձայնը ունենան, որոշումների կայացման մեջ լսելի լինեն, որի արդյունքում կշահի ոչ միայն կինը աղջիկը, այլ կշահի համայնքը, պետությունը, ընտանիքը և բոլորը։ Մարիամ Թորոսյանը Սև Հարթակի հիմնադիրն է, վստահ է, որ կինը կարող է ստեղծարար լինել բոլոր ոլորտներում, ինքն էլ վառ օրինակ։ Ստեղծած բջջային հավելվածը դա մի քանի տարբեր գործիքների համակցություն է և իհարկե ամենակարևորը դա համայնք է, ինչու համայնք, որովհետև այսօր հավելվածի մեջ տարբեր կազմակերպություններ կան, տարբեր մասնագետներ, իրավաբաններ, բժիշկներ, հոգեբաններ, որոնք տարբեր խորհրդատվություններ են տրամադրում կանանց համար, հավելվածի ներսում, ֆորումներ բաժնում և իհարկե սա մի գործիք է, որտեղ հասանելի են դառնում և հեշտ որոնելի են դառնում բոլոր այն կազմակերպությունները, որոնք այս կամ այն կերպ աջակցում են կանանց, կլինի դա
իրավաբանական խորհրդատվություն, կլինի այլ որևէ սոցիալական աջակցություն, եւ շատ հեշտ հասանելի կերպով կարող են մտնել եւ գտնել, տեսնել իրենց մարզում կամ իրենց քաղաքում ինչ կազմակերպություններ կան եւ իրենց հետ անմիջապես կապի մեջ մտնել։ Եւ երրորդ կարևոր գործիքը, իհարկե հույս ունեմ, որ դրա կարիքը չի լինի շատ օգտվելու, սա անվտանգության գործիքն է, որպեսզի կինը կարողանա իրեն ապահով զգա թե տանը եւ թե դրսում, եւ ենթադրենք դա փողոցում բռնության դեպք է կամ ցավալիորեն, բայց կարող է նաև լինել ընտանեկան բռնության դեպք, կին իր ձեռքի տակ ունենալով այդ գործիքը կարող է միաժամանակ մինչև 7 ուղղությամբ ուղարկել ահազանգ SMS իր տեղակայման հետ միասին, եւ այդ 3 իր կոնտակտներից հա դա կարող է լինել եղբայր, ամուսին, քույր, հարևան, 3 կոնտակտ այն կազմակերպությունը, հասարակական կազմակերպություններ կամ օրինակ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, այսինքն այդ կազմակերպություններից եւս կարող է ընտրել կոնտակտներ, եւ իհարկե ոստիկանությունը կարող է ակտիվացնել, կարող է пассив վիճակում պահել։ Եթե որ գտնում են վտանգի մեջ, օրինակ փողոցում հարձակում եղավ, սեղմում է այդ կոճակը եւ բոլոր ուղությունները իմանում են որտեղ նա գտնվում, որ նա վտանգի մեջ է, միաժամանակ միանում է ձայնագրություն, որպեսզի դեպքը արձանագրվի, ձայնագրվի, որը հետագայում կարող է կարևոր լինել օրինակ հենց ոստիկանության համար կամ դատականության որևիցե փուլում, եթե հասնի դրան։ Կանանց միջազգային տոնը միջոցառման վայրն ընտրվել էր Վանաձորը, քանի որ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի որդեգրած քաղաքականությանն են համաձայնեցրել, ըստ որի նպատակը մարզերում գործող կառույցներին ակտիվացնելն է եւս մեկ անգամ կնոջ դերը բարձրացնելու, խնդիրները վերհանելու համար ու ոչ միայն նրանց տոնին։ Անետ Կարպետյան, Վահե Գասպարյան, Տիգրան Դերցյան, Թղթապանակ։